Պոլիցի կետը է մկրում է, տամոժնի կագոն Աննահակոբյանի հիմնադրամին մոտ 6 միլիոն դրամ է փոխանցել։ Այսօր հրապարակվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի կնոջ Աննահակոբյանի հոգաբարձությամբ գործող Իմքայլի հիմնադրամի նվիրատուների ցանկը։ Այդ ցանկի համաձայն բոլոր նվիրատվությունները միասին կազմել են մոտ 850 միլիոն դրամ։ Սրանցից մոտ 440 միլիոն դրամը տրվել է երկու խոշոր նվիրատուների կողմից, նվիրատուների անունները չեն հրապարակվում։ Նվիրատուների ցանկում է նաև պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի տամոժնի գագոյին պատկանող Մեգասպորտ ընկերությունը, որը ըստ ներկայացված ցանկի Աննահակոբյանի հիմնադրամին է փոխանցել 5.930.940 դրամ։ Ի դեպ, նախկինում հենց Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող օրաթերթն է բազմաթիվ անգամներ պնդել, որ Մեգասպորտ ընկերությունը պատկանում է Գագիկ Խաչատրյանին և գրանցված է նրա ընտանիքի անդամներից մեկի անունով։